Մեր խոսակցականը կապված է մեր լսողականից։ Եթե մենք չլսենք, մենք չենք կարող խոսել։ Մարդը համր չի լինում, եթե առաջինը խուլ չլինի։ Որովհետև Աստված այնպես է ստեղծել, որ այս ապարատները իրար հետ կապված են։ Եվ եթե մենք չլսենք Քրիստոսի մասին, մենք չենք կարող խոսալ Քրիստոսի մասին։ Դրա համար էլ Աստծո խոսքն ասում է, որ հավատքը առաջանում է լսելուց։ Մենք այսօր եկել ենք լսելու նրա խոսքը, որը մեր մեջ հավատք պիտի առաջացնի, որը մեզ պիտի եռացնի եւ մղի նրա մասին խոսալու Հիսուս Քրիստոսի։ Փառք Տիրոջը։ Եվ մենք վկա ենք այն բաների, ինչ որ տեսել ու լսել ենք, ինչ որ կատարվել է մեր կյանքի մեջ։ Այսօրվա իմ պատգամս ես վերնագրել եմ այսպես. ինչպես չասեմ։ Լինում են պարագաներ մեր կյանքում, որ մենք ինչ-որ վիճակի հանդիպելով համբերում ենք, զսպում ենք մեզ, չենք ասում, կամ անտարբերության ենք մատնում, բայց լինում են պարագաներ, որտեղ դու ուղղակի չես կարող չասել։ Լսել եմ ժողովրդից, որ ասում են, ախր ոնց չասեմ։ Մի հարևանուհի ունեինք, հենց անարդարություն էր տեսնում, կամ մարդիկ վատ բան էին անում, ասում էր, ոնց չասեմ, Արտուր։ Դե գիտեմ, որ ասելու էր, վատ բառեր էր ասելու իրանց, բայց ես ասում եմ, չասես։ Եթե վատ բառեր պետք է ասես, չասես։ Ամեն անգամ հենց ուզում էր ասել, հենց ծիտենում էր, հիշում էր, որ ես ասում էի, վատ բառեր չասես։ Եթե ասելու է լինենք, պիտի ասենք միայն ճշմարտությունը։ Մենք կանչված ենք, որպեսզի ասենք ճշմարտությունը։ Գիտեք, երբ որ տեսնում ես մարդուն, որ նա կործանման է այդում, ինչպես չասես։ Ինչպես չասես, որ դու կործանման ես գնում։ Այսօր ես դες հետ միասին տեսնելով բաներ, որոնք իրենց տեղում չեն, պիտի ասենք։ Ես հավատում եմ խոսքի զորությանը։ Հավատում եմ, երբ որ դու խոսքը ասում ես, համարձակորեն, զորությունով, ճշմարտությունով լեցված, այդ խոսքը ազդեցություն է թողում։ Աստծո խոսքն ասում է, որ ճանապարհներ կան, որ մարդուն ուղիղ են թվում, բայց հոգիներ կշռողը Տերն է։ Առակաց 16:2-ում է գրված։ Այսօր մարդիկ ապրում են աշխարհում եւ մտածում են, որ իրանք որ ապրում են, ուղիղ է, այդպես էլ պիտի լինի։ Բայց Աստծո խոսքն ասում է, որ այդ ճանապարհները առաջնորդում են իրանց մահվան, որովհետեւ ապրում են առանց Աստծո։ Առանց Աստծո մարդը մահացած է։ Առանց Աստծո մարդը գնում է կործանման։ Անցած անգամ ես ասում էի, առանց Աստծո, առանց Քրիստոսի հավիտենական կյանք չկա։ Չպատկերացնենք սերունդներ առանց Քրիստոսի հավիտենական կյանք։ Քրիստոսի մեջ է հավիտենական կյանքը։ Երբ մենք խոսում ենք մարդկանց հետ, դուք էլ առօրյայում հայտնաբերած կլինեք, երբ որ դուք խոսում եք, քարոզում եք արքայության ավետարանը մարդկանց, մենք հանդիպում ենք պատասխանների, որը կարծես իրանց պատասխանները մեր խոսակցության հակառակն են կամ էլ այդ մարդիկ ոնց որ չլսեն, ինչ ես դու խոսում։ Եկեք մի քանի բան ձեզ հիշեցնեմ, ինչ ենք մենք խոսում ու իրանք ինչ են պատասխանում։ Եթե ձեր կյանքի մեջ էլ է եղել, կարող ես ասել ամեն։ Մենք խոսում ենք Քրիստոսի մասին, նրանք հիշեցնում են, որ 1700 տարվա քրիստոնյաներ են։ Մենք խոսում ենք Քրիստոսի պատվերների մասին, նրանք հիշում են պապերի պատմությունները։ Մենք խոսում ենք Հիսուս Քրիստոսին պաշտելու մասին, նրանք մեջ են բերում հայրենական ավանդույթները։ Դե հնուց եկել է, մենք էլ շարունակում ենք։ Սենց բաներ բոլորիս հետ լինում է, չէ՞, որ խոսում ես, ասում դե կարող է մեր պապերը սխալվել են։ Ոնց եկել է, ունենց էլ մենք շարունակում ենք ադատներն ու տրադիցիաները։ Եկեք միասին նայենք ինչ ժառանգություն ենք մենք ստացել մեր հայրերից եւ ինչ պիտի ժառանգություն թողենք մեր սերունդին։ Սա շատ կարևոր եմ ես համարում որպես հայ, որպես քրիստոնյա,
որպես ծնող, ինչ եմ ես ժառանգել իմ պապերից եւ ինչ եմ թողելու իմ սերունդին։ Գիտեք, մենք մեր պապերից ժառանգել ենք եւ լավ եւ վատ բաներ։ Ուզում եմ մի քանի բաներ խոսամ սրանց մասին այսօր։ Ինչ ենք ժառանգել մեր պապերից։ Եկեք լավ բաներից սկզբից խոսանք։ Մենք մեր պապերից ժառանգել ենք հյուրասիրություն, հյուրասեր լինել։ Համաձայն չեք։ Այո, ինչի համար եմ սա ասում, որովհետև եթե ուշադրություն դարձնենք, մեր պապերից մենք սա սովորել ենք հյուրասեր լինել։ Երբ որ մենք Ռուսաստանում ծառայում էինք, մի օր կազմակերպեցինք այդպես հյուրասիրություն եւ երիտասարդներին, ռուս երիտասարդներին հրավիրեցինք մեր մոտ, մեր տուն ու հյուրասիրեցինք։ Գնացին բոլոր եկեղեցուն պատմեցին, թե մենք ինչ հյուրասիրություն ենք ցույց տվել, հետո հովիվը կանչեց, ասեց. «Ես գիտեմ, որ դուք հյուրասեր ժողովուրդ եք»։ Եվ ես հիշում եմ իր խոսքերն, ասեց, որ մեր մեջ այդպիսի հյուրասիրություն չկա ռուս ազգի մեջ, ոնց որ ձեր հայերի մեջ է դա։ Եվ ես հասկանում եմ, որ սա մենք ժառանգել ենք մեր պապերից, այո, այս հյուրասիրությունը։ Եվ ոնց է կարծում, պիտի տանք մեր սերունդներին, թե ոչ այս ժառանգությունը, անպայման սիրելիներ, որովհետև այս հյուրասիրություն ժառանգելը դա ավետարանից է, Աստծո խոսքից է։ Աստծո խոսքի մեջ ասում է, որ հյուրասեր եղեք։ Հյուրասեր եղեք։ Չի ասած, երբ որ դժվար է մի քիչ, չէ, միշտ քրիստոնյան, միշտ Աստծո մարդը պիտի լինի հյուրասեր։ Ինչ ենք ժառանգել մեր հայրերից, ժառանգել ենք նաև պատվել մեծերին, որը այս ժամանակներում քանի գնում է աշխարհիկ ազդեցությունը գալիս է մեր սերունդի վրա եւ այսօր մեր երիտասարդ սերունդը համարում է մեզ արդեն հնացածներ։ Երբ որ խոսում ենք պատանիների երիտասարդների հետ, արդեն այս երիտասարդներն ու պատանիներն ասում են դուք հնացած եք, դուք ժամանակակից չեք, դուք մեր նման չեք մտածում։ Լսեք, սա հեչ կապ չունի մեծերին պատվելու հետ։ Ինչքան ուզում են ժամանակները փոխվեն, ինչքան ուզում են հնացած լինեն, մեծերին պատվելը դա մնում է իրա տեղում։ Ճիշտ է, կարող է ես չհասկանամ ինտերնետի դարա շատ բաներ իրանց, բայց մեծերին պատվելը սա մի ժառանգություն է, որը եկել է մեր հայրերից մեզ, եւ դա մենք պիտի փոխանցենք մեր սերունդին, որ պատվել, հարգել մեծերին, տրանսպորտում, փողոցում, կապ չունի դու ճանաչում ես, թե չես ճանաչում, երբ որ տեսնում ես մեկին, որ կարիք ունի օգնության, գնաս, օգնես, պատվես։ Մենք քրիստոնյաներս պիտի մեր սերունդին այս ժառանգությունը փոխանցենք։ Մի բան էլ, որ մենք եւ ես ուրախ եմ, որ մեր հայրերից ժառանգել ենք հայրենիք։ Ժառանգել ենք Հայաստան։ Ինչի եմ սա ասում։ Ճիշտ է, հնարավոր է մենք մեր հայրենիքը չունի ծով։ Հնարավոր է լավ բերի հողեր չունի, ժայռոտ, քարքարոտ երկիր է, բայց մենք ունենք մերը։ Բայց մենք ունենք մեր երկիրը, որը կոչվում է Հայաստան, եւ մեր երկրի մեջ ապրում ենք մենք ուրախ, հանգիստ։ Գիտեք, այսօր ազգեր կան, որոնք չունեն իրանց երկիրը, որոնք թափառական ու աստանդատական են եւ ցվրված են մնացած ազգերի մեջ, բայց այսօր մենք ժառանգել ենք մեր հայրերից երկիր, թեկուզ փոքր, թեկուզ քարքարոտ։ Ես դրա համար շնորհակալ եմ մեր պապերի համար, այն արժեքների, որ թողել են։ Մենք պետք է նաև այո գոհությունով լցվենք մեր նախնիների համար, մեր պապերի համար, որ թողել են։ Բայց այս լավ ժառանգության հետ միասին նաև թողել են վատ ժառանգություն մեզ։ Ուզում եմ մի փոքր էլ խոսամ այդ վատ ժառանգության մասին։ Ինչ վատ ժառանգություն են թողել, ու գիտեք, ասեմ ձեզ, այս վատ ժառանգությունը տանում է մեզ կործանման։ Եվ ինչպես չասեմ ես դրա մասին այսօր, որ այդ ժառանգությունը տանում է մեզ կործանման։ Մի բան ունենք մենք, որ չգիտեմ մնացած ազգերը ունեն թե չունեն, բայց մենք ունենք հայերս։ Հայ լինելու մեծամտությունը։ Գիտեք, ես իմ հատուկ է հայերին։ Մենք, որ թատրոն ունեինք, ազգերը ծառերի վրա էին։ Ես հիշեցի
մի ներկայացում mea culpa իմ մեղքը այդ ներկայացման մեջ հետաքրքիր մի բան այնտեղ ասում է եւ այդ ազգերը իջան ծառերից հիմա ունեն իրանք թատրոն իսկ մենք հայերս բարձացանք ծառը սա հայկական մեծամտությունն է հայ լինելու մեծամտությունն է ոնց որ են մեր եղբայրն ասում էր հայերը Քրիստոսից առաջ քրիստոնյա էին Ինչով եմ ես հպարտանում, ինչով է իմ մեծամտությունը, որ հայ եմ։ Հայերը սենց են, հայերը 1700 տարվա քրիստոնյա են, մենք ամենաառաջին ենք ընդունել քրիստոնեությունը, որը հեչ կապ չունի Քրիստոսի հետ։ Այդ մարդը, որ խոսում է, այտենց հեչ կապ չունի Քրիստոսի հետ, բայց քանի որ ինքը ժառանգել է իր հայրերից հայ լինելու մեծամտությունը, ինքը խոսում է սրա մասին։ Գիտեք, ես էլ միջև ապաշխարել ես այնց վառված էի հայ լինելով, վառված էի այնց այդ մեծամտությունով, բռնված էի այդ մեծամտությունով։ Մենք Արարատ լեռ ունենք, Նոյան տապանոյն իջելա իր տապանով մեր Արարատի վրա, ուրիշ ազգերը չունեն։ Մենք սենց միջև 1991 թվականն էր, երբ որ ես ապաշխարեցի Սովետական Հայաստան մի թերթ կար, սենց թերթի մեջ մի հոդված էր տրված Բյուզանդի հայոց պատմությունից։ Ու հայոց պատմության մեջ գրված էր Դանիել ծերունու մարգարեությունը, Դանիել քոր եպիսկոպոսի մարգարեությունը, որը մարգարեանում էր հայ ազգի վրա ու ինձ էդի շատ հետաքրքրեց։ Ասեցի պիտի կարդամ մեր ժողովրդի պատմությունը։ Ճիշտ է, դպրոցում չէի կարդացել ապաշխարելուց հետո սկսեցի կարդալ մեր ժողովրդի պատմությունը ու երբ որ կարդացի մեր ժողովրդի պատմությունը ճիշտն ասած հիասթափվեցի որ հայ եմ առաջին բանը որ եղավ իմ կյանքի մեջ խոր հիասթափություն որ ես հայ եմ որտեվ հանդիպեցի դավաճանությունների հանդիպեցի ուրացման հանդիպեցի շատ տարբեր բաների մեր պատմության մեջ բայց երկրորդը մի բան էլ հետս կատարվավ երբ որ ես կարդացի մեր ժողովրդի պատմությունը տեսա այնտեղ մարդիկ ովքեր անznազո իրանց կյանքը տվել են, որպիսի հայ ազգը ճիշտ ճանապարհով գնա։ Մարդիկ ովքեր նահատակվել են, մարդիկ ովքեր մեռել են, որպիսի Քրիստոսի լույսը, ավետարանի լույսը հասնի այսօր մեր օրերում։ Եվ դա իմ մեջ կրակով կրակ վառեց իմ մեջ, ու ես ասեցի, ես էլ իմ ազգի, հայ ազգի համար պիտի այսպիսի մարդ լինեմ։ Դեռ նոր էի ես ժամանակ ապաշխարել։ Դեռ էլ չէի ճանաչում այդպես Քրիստոսին, բայց իմ մեջ կրակ էր վառվել, որ իմ ազգի համար ես պիտի լինեմ լույս։ Գիտեք, շատ մեծ հնարավորություն ունեի ես մնալու Ռուսաստանում, որտեղ մեծ առաջարկություններ կար այնտեղ մնալու հովիվ լինելու, դա 99 թվականն էր, 97-ից 99 թվականներին ծառայել եմ Նովորոսիսկի այդ քաղաքում եւ ինձ առաջարկում էին, որ այնտեղ հովիվ լինեմ, բայց ես իմ ընտանիքս վերցնելով մերժեցի այնտեղ հովիվ լինել, վերադարձա Հայաստան։ Ինչու, որովհետև իմ սրտի մեջ կրակը վառվում էր իմ ժողովրդի համար։ Ես ասեցի, ես սիրում եմ ձեզ, սիրելի իմ ռուս եղբայր քույրեր։ Այսքան տարիներ որ ծառայել եմ որպես Քրիստոսին, բայց ես կանչված եմ իմ ազգի համար ծառայելու։ Ճիշտ է, շատ նեղություններով այդ ժամանակներին, երբ որ վերադարձանք, շատ նեղություններով անցանք։ Բայց ես գիտեի մի բան, եթե Աստված կանչել է ինձ հայ ազգի մեջ ծառայելու, ուրեմն ես պարտավոր եմ հայ ժողովրդի մեջ ծառայելու։ Մենք, սերունդներ, մենք նվիրված պիտի լինենք մեր ժողովրդին ասելու, որ սիրելի ժողովուրդ, դու կարիքն ունես Քրիստոսի այսօր։ Մենք որ փրկվել ենք, դա մեր շնորհքը չի ելը, որ մենք փրկվել ենք։ Դա իր ողորմությունն է ելը մեր կյանքի մեջ, որ մենք փրկվել ենք։ Բայց ես ու դու որ փրկվել ենք, պիտի չնստենք մեր ձեռքերը ծալած, որովհետև այսօր մենք տեսնում ենք, որ մեր երկիրը ավելի խորանում է խավարի մեջ։ Եվ մենք ամեն բան պիտի անենք մեր քարոզությունով, մեր աղոթքներով, մեր վկայություններով, մեր օգնություններով, որպեսզի մեր ժողովուրդը դառնա Քրիստոսին, ճանաչի Քրիստոսին։ Շատ ենք ուրախանում, որ մենք այն ազգերից մեկն ենք, որը առաջին ընդունեց քրիստոնեությունը։ Ես մի բան եմ ուզում կարդալ ձեզ համար, որը տեղի ունեցավ մեր քրիստոնեության 301 թվականից հետո, 40 տարի հետո մեր հայոց աշխարհում։
Գիտեք, այս պատմությունը, որ ես վերցրել եմ Բյուզանդի հայոց պատմությունից, այս հատվածը փոքր վերցրել եմ, տեսել եմ, որ եղել են մարդիկ այդ ժամանակներում, ովքեր շատ նախանձավոր են եղել Աստծո խոսքի համար, ովքեր կրակով են լցված եղել, որպեսզի ոչ մի օտարամոլություն, ոչ մի բան չթափանցի ժողովրդի մեջ, ազգի մեջ, որը տանի կործանման։ Ուզում եմ ձեզ համար կարդալ, խնդրեմ ուշադիր հետևենք։ 341 թվականին ամենայն հայոց կաթողիկոս է նշանակվում Հուսիկ Պարթևը, Գրիգոր Լուսավորիչի թոռը։ Հուսիկն եւ եղբոր հետ մեծացել է Արքունիքում Տիրան արքայորդու խնամակալությամբ։ Տիրանն իր դստերը հավանաբար քրոջը 307 թվականին կնության է տվել Հուսիկին։ Սակայն հետագայում Հուսիկն առիթ է ունենում ափսոսալու ամուսնացած լինելու համար, որովհետև նախ թագավորը նրան ամուսնացրել էր պատանի հասակում։ Պարտադրանքով, այնուհետև ինչպես երազով նրան բացահայտվել էր, իր երկվորյակ զավակները անարժան քրիստոնյաներ են դառնալու, որոնք անաճո պիտի լինեն Աստծուն։ Կաթողիկոսը ձեռնադրվել կնոջ մահից հետո 341 թվականին։ Ըստ Փաստոս Բյուզանդի Տիրանը, որը փոքր Խոսրովի որդին էր, այսինքն Տրթատ թագավորի թոռը, Տրթատ երրորդի թոռը, Հուսիկին 13 նշանավոր նախարարների հետ ձեռնադրության համար ուղարկում է Կեսարիա։ Հուսիկ Պարթևի գլխավոր նպատակը քրիստոնեության ամրապնդումն էր։ Տիրանը անփույթ գտնվեց երկրի ներքին քաղաքական կյանքի նկատմամբ, մասնավորապես քրիստոնեության պարագայում, ինչը անհրաժեշտ էր աշխարհիկ եւ հոգեվոր իշխանությունների հոգացության, հասարակական կյանքի կայունության եւ արտաքին վտանգներին դիմակայելու համար։ Թագավորի թողտվությամբ հայ նախարարներից շատերը հեռանում էին քրիստոնեական նկարագրից եւ վերադառնում հեթանոսական սովորություններին ու բարքերին։ Այդ մասին Փաստոս Բյուզանդը գրում է. թագավորը եւ իշխանները մեղք էին գործում, զուրտեղն անմեղ արյուն թափում։ Միայն քչերը, որ ծանոթ էին հունական եւ ասորի գրագիտությանը, հասկանում էին կրոնը, մյուսներն էլ ընդունում էին առանց ջերմերանդ հավատքի եւ ինչպես երեխաները, որ մանուկ հասակում տարվում են տղայական խաղալիքներով, սրանց պես տհաս մտքով խարխափում էին պարսավելի գործերի հեթանոսական սովորությունների մեջ։ Իսկ հայրապետը շարունակ նրանց դիմադրում էր հանդիմանում խրատում։ Փաստոս Բյուզանդը գովեստի խոսքեր է ասում Հուսիկի մասին, ասելով, որ նա մանկությունից ի վեր իմաստությամբ նմանվել է հայրերին։ Պատմիչը նրան նմանեցնում է անուշահոտ ծաղկի, համարում ճշմարտության համար մինչև մարտնչող հայրապետ եւ քրիստոնեական հավատքի նվիրյալ։ Սուրբ Հոգու խոսքը իբր սուր կգործածեր իր մեջքին։ Ըստ Մովսես Խորենացու, Հուսիկի հայրապետական տարիներին Հուլիանոս ուրացող կայսրը, որը պատերազմում էր պարսիկների դեմ, Հայաստան ուղարկեց տախտակի վրա նկարված իր պատկերը, ուրվական եւ դիվական նմանությամբ, հեթանոսական պաշտամունքի սովորությամբ։ Նա պահանջեց Տիրանից այն դնել ծոփքի արքունիքի եկեղեցում եւ պատվել։ Հուսիկը նախատել էր Տիրան թագավորին հեթանոսության նկատմամբ նրա ցուցաբերած հանդուրժողության համար, սիրով եւ սաստկությամբ պահանջելով թագավորից հետ կանգնել դիվապաշտական սովորություններից եւ չփխցել եկեղեցին եւ իր անձը, բայց թագավորը չլսեց։ Կաթողիկոսը տարեկան մի օր արգելում է թագավորին մտնել եկեղեցի, արժան չես, ինչու ես եկել, ներս մի գա բառերով։ Բացի այդ, արգելել է հայոց արքային Հուլիանոս ուրացող կայսրի պատկերը դնել եկեղեցում, ոտքերով այն տրորել է ու ջարդել։ Թագավորի հրամանով կաթողիկոսը բրածեց է արվել եւ սպանվել ծոփքի բնաբերդ բերդում։ Նրա աճյունը տեղափոխվել է Թորդան եւ թաղվել հոր Վրթանես Պարթևի կողքին։ Գիտեք ինչի համար եմ սա կարդում, որովհետեւ նրանք, ովքեր ասում են, որ մենք 1700 տարվա քրիստոնյաներ ենք, շատերը այդ մարդկանցից ասողներից նրանք չգիտեն իրանց հայոց պատմությունը։ Նրանք չգիտեն իրանց պատմությունը։ Մի անգամ ես ունենց նախանձավորությունով լսվեցի, երբ որ մի համաժողովի ժամանակ հրավիրված էր Աստծո ժողովուրդներ այդ միության նախագահ եւ ինքը պատմում էր Ջորջ Վուդը պատմում էր մեր ժողովրդի պատմությունից, այնքան մանրամասն էր պատմում, բայց ես այնտեղ նստած ասում էի, ես տեղյակ չեմ իմ ժողովրդի պատմությունից։ Ես տեղյակ չեմ, որ քրիստոնեությունը ընդունելուց 301 թվականից հետո 40 տարի հետո
Թագավորը իր իշխաններով արդեն ծռվել էր քրիստոնեությունից ու հեթանոսություն էր նորից ներմուծում Հայաստան։ Ես չգիտեի, որ այո, կաթողիկոսների մեջ եղել են մարդիկ, ովքեր կանգնել են, ովքեր դեմ են կանգնել ամենին, նահատակվել են, բայց չեն ընդունել հեթանոսությունը, բայց մերժել են կռապաշտությունը։ Մարդիկ, որոնք իրականում գովեստի են արժանի, որոնք հասկացել էին Քրիստոսի փրկարար զորությունը եւ քրիստոնեության Քրիստոսի ընդունումը։ Գիտեք, երբ որ Հուսիկին դատապարտեց տիրանը, ման եկան ու գտան մեկին, որը կարող էր փոխարիներ Հուսիկին։ Եվ գտան մեկին, որը ասորի էր, բայց դարել էր, սենց իրանց խոսքերով ասած, հայացել էր արդեն այս ասորին։ Նա քոր եպիսկոպոս էր, անունը Դանիել, Սուրբ Գրիգոր Լուսավորիչի աշակերտն էր եւ ձեռնադրվել էր նրա կողմից որպես քոր եպիսկոպոս, գյուղի եպիսկոպոս։ Նրան կոչում էին այր սքանչելի, կարգված էր որպես Տալոն նահանգի եկեղեցիների վերակացու եւ մեծ հայքի բոլոր եկեղեցիների տեսուչ։ Հուսիկ կաթողիկոսի մայից հետո պետք էր, որ նոր կաթողիկոս նշանակվեր, քանի որ նրա որդիները զինվորականներ էին, աշխարհի կյանք էին ընտրել, ուստի բոլոր ուշադրությունը կենտրոնացվել էր Դանիել ասորու վրա, որպես առաքինի եւ ուսյալ անձի, առավել եւս որպես լուսավորչի հոգեվոր ժառանգորդի։ Նրան հրավիրեցին արքունիք Տիրան թագավորի մոտ, եւ քանի որ իմաստուն ծերունին գիտեր թե ինչու է հրավիրված, նախքան թագավորը կխոսեր, ամենախիստ ձևով հանդիմանեց նրան եւ ներկաներին։ Պատմիչ Բյուզանդը իր աշխատություններում 3 էջ հատկացրել է այս մարգարեական հանդիմանությանը։ Տեսեք ինչ է ասում այս մարդը։ Ինչու մոռացաք դուք ձեր արարիչ Աստվածը, ձեր հանդեպ նրա գութը, դուք վերստին դարձաք ձեր նախնիների կռապաշտությանը եւ ձեր անձերը տվիք ատելության, ագահության, նենգության, իրար զրկելու եւ սպանության։ Ապա կմարգարեանար, Տերը պիտի վերցնե ձեր թագավորությունը եւ քահանապետությունը եւ պիտի ցրվեք ու բաժանվեք աշխարհի ամեն կողմերը Իսրայելի պես, անտեր ու անխնամ պիտի մնաք նման ոչխարների, որոնք հովիվ չունեն։ Եվ արդար ծերունին գեզրակացներ, զիս կանչել եք, որ գլուխ եւ առաջնորդ լամ ձեզ։ Ինչպես կրնամ առաջնորդ լալ նրանց, որոնք տիրոջը չեն դառնում, կամ ինչպես կրնամ գլուխ լինել ազգի, որ Տերը ձեռք է թողուց, կամ ինչպես կրնամ բարձրացնել ձեռքերս առ Աստված, աղոթելու նրանց համար, որոնց ձեռքերը շաղախված են իրենց տերերի արյունով։ Նախ թագավորը զարմացավ եւ լռությամբ լսում էր, այնուհետև հրաման է անում խեղտամահ անել այս մարդուն, այս սուրբին։ Սա գրած է մեր ժողովրդի պատմության մեջ։ Մարդիկ, ովքեր ճշմարտությունն են ասել, եւ եթե այդ ժամանակ հարցնեինք Հուսիկին կամ այս Դանիել եպիսկոպոսին, պետք է որ ասվի, ինչ պիտի պատասխանեին, իրանք ասեին, այո, ճշմարտությունը պետք է ասվի։ Ինչպես չասեմ, նրանք ասեին, ինչպես չասեմ, որ դուք թողել եք Աստծուն, ինչպես չասեմ, որ դուք գնում եք ձեր կուռքերի հետևից, ինչպես չասեմ, որ դուք չեք պաշտում կենթանի Աստծուն, ինչպես չասեմ։ Այսօր մեր ազգը ոչ թե քրիստոնեության կարիքն ունի, այլ Քրիստոսի։ Ճշմարիտ Քրիստոսի։ Ոչ թե ինչ-որ մի անուն, այլ անձի կարիքն ունի Քրիստոսի։ Այսօր մենք պիտի ասենք։ Գիտեք, այս ենք մենք ժառանգել մեր նախնիներից, ժառանգել ենք մեր հայրերից, անեծքի խոսքեր եւ անեծք ենք ժառանգել մեր հայրերից։ Ես նկատել եմ, որ մեր ժողովրդի, քրիստոնյա ժողովրդի մեջ շատ անեծքի խոսքեր կա, որոնք տալիս են, չգիտեմ, հասկանալով թե չհասկանալով, բայց տալիս են իրանց զավակներին։ Հետո երբ որ մի բան է պատահում, ասում են, խի պատահեց, խի Աստված չպահեց, որովհետև բերանները լիքն է անեծքով եւ դատապարտությունով։ Սիրելի քրիստոնյաներ, դա եկել է մեզ։ Եվ գիտեք, մարդիկ կա կրկնում են, ինչ որ իրանց տունը ասվել է, ինչ որ իր պապերը խոսացել են, անհասկանալով, անիմանալով, շատ անգամների դա կրկնում են։ Եվ երբ որ բարկանում են, պապերի ասվածներն է գալիս իրանց մտքերին, էլ ասում են գետինը մտնես, էլ ասում են ես իմ ինչ, ասում են ես իմ ինչ,
բայց սրանք անեծքի խոսքեր են։ Մենք այսօր կարիք ունենք, որ օրհնության խոսքեր ասենք մարդկանց, մեր երեխաներին, մեր զավակներին, բայց ոչ անեծքի խոսքեր։ Ինչ փոխանցվավ քրիստոնյա աշխարհի մեջ, ինչ մենք ժառանգեցինք քրիստոնյա այս աշխարհի մեջ մեր պապերից, ժառանգեցինք վախ բռնելը, մոմի միջոցով կամ եսի ինչ գործիքների միջոցով, մենք ժառանգեցինք ոգեկանչությունը, մենք ժառանգեցինք թուղթուգիր անելը, բախտ նայելը, որը գարշություն էր Աստծո համար, բայց դա եկավ, մենք ժառանգեցինք։ Եվ գիտեք ինչն է այսօր բան, որ մարդը, քրիստոնյա մարդը, 1700 տարվա քրիստոնյա մարդը, այսօր երբ որ ընկնում է մի իրավիճակի մեջ, ավելի վազում է թուղթուգրի անողի մոտ, քան թե վազում է Քրիստոսի մոտ։ Բայց երբ որ գա իրական իրավիճակը, ինքը կպարտանա, որ ինքը քրիստոնյա է, որ հեչ կապ չունի Քրիստոսի հետ։ Մենք սա ժառանգել ենք մեր ծնողներից, մեր պապերից։ Մենք մի բանել ենք ժառանգել մեր պապերից, ժառանգել ենք սնոտիություն, սնոտիապաշտություն, մենք ժառանգել ենք խոսքեր, դատարկ, անիմաստ, ասացվածքներ, ասույթներ։ Գիտեք, շատ քրիստոնյաների մեջ էլ կա դա, որը իրանց պապերից եկած է, իրանք արտահայտում են։ Եվ որոշները դրանք ուղղակի զվարճային կամ զվարճալի, ուրախալի բաներ են, խոսքեր են արտահայտում, չիմանալով, որ դրանց ակունքում կա դիվապաշտություն։ Ես ես մի բան ասեմ սերներ, որ ընդհանրապես ինքը հեթանոսությունը, դիվապաշտությունը։ Հայտնության գրքի մեջ գրված է ընկավ Բաբելոնը դևերի բնակության վայրը։ Ու մենք գիտենք, որ Բաբելոնից առաջացավ հեթանոսությունը։ Խառնակվեցին ազգերը, էթնոս, էթնիկական եւ առաջացավ հեթանոսությունը։ Եվ ասում է, որ դևերի բնակության վայրը դա։ Սնոտի բառեր ենք մենք արտահայտում ու խոսում, որոնք իրանց մեջ ունեն գուշակություն։ Բայց մենք ականջի հետև գցած շարունակում ենք մեր պապերի ասածը շարունակել։ Չէ՞, պատարակաղների հետ կապված, դանակների հետ կապված, հացի հետ կապված, ինչ որ ընկնում է ձեր ձեռից։ Եղել է պարագա, ես սրա մասին էլի խոսացել եմ, եղել են օրեր, որ ես սրա մասին խոսացել եմ, եւ մեկի տունն է, չեմ հիշում ում տունն է, քրիստոնյաներից մեկ էլ հանկարծ պատարակաղ ընկավ, ուզում էր ասել, մեկ էլ տեսավ ինձ հիշեց։ Որ ես ասել էի դրա մասին։ Գիտեք, սա պապերից ոնց որ արյունով անցեմ այս խոսքերը։ Ես օրինակ դրա դեմը դրել եմ, աշխատել եմ իմ կյանքի վրա, որտեվ հասկացել եմ, որ դրա մեջ գուշակություն կա, երբ որ ընկնում ասում ենք մարդ է գալու, սրա մեջ գուշակություն կա։ Մենք ծիծաղում ենք, բայց ամեն գուշակության հետևը Աստծո խոսքն ասում է, կանգնած են դևերը։ Ամեն այսպիսի սնոտի դատարկ խոսքերի հետևում կանգնած են դևերը։ Ուզում եմ հարց տամ քեզ, ինչ նմանություն կամ ինչ հաղորդակցություն ունի քրիստոնյան այդպիսի բաների հետ։ Ինչ համաձայնություն պիտի ունենա քրիստոնյան այդպիսի բաների հետ։ Եթե Տերն ասում է դատապարտի, սպանի, փչացրա այդպիսի բաները, որոնք դուր չբացեն դևերին քո կյանքի կոնտանիքի մեջ գալու։ Ես էլ չեմ ասում մեղքերի համար, ես խոսում եմ մի բան, որ մենք, այո, ժառանգել ենք մեր պապերից։ Ճիշտ է, ամենամեծ բանը, որ ժառանգել ենք Ադամից, դա մեղքն է։ Մեղք, որը թշնամություն է Աստծո հանդեպ։ Եկեք բացենք իրար հետ միասին Կորինթացիների 6-րդ գլուխը։ Տեսնենք ինչ է ասում Պողոս առաքյալը այս ուղղությամբ։ 6-րդ գլուխ 14 խոսքից ներքև։ Անհավատներին լծակից մի եղեք բնավ, ինչ կապ կարող է ունենալ արդարն անօրենի հետ, ինչ նույնության եզր կարող է լինել լույսի ու խավարի միջև,
Ինչ համաձայնություն կարող է լինել Քրիստոսի եւ սատանայի միջև, կամ ինչ գործ ունի հավատացյալը անավատի հետ, ինչ նմանություն կա Աստծո տաճարը եւ մեհյանների միջև։ Արդարև մենք ենք կենթանի Աստծո տաճարը, ինչպես Աստված ինքն ասեց. Պիտի բնակվեմ նրանց մեջ եւ պիտի ապրեմ նրանց հետ։ Ես նրանց Աստվածը պիտի լինեմ եւ նրանք իմ ժողովուրդը։ Ահա ինչու Աստված հրահանգում է մեզ. Անջատ եւ հեռու կացեք հեթանոսներից, մի դիպչեք պիղծ բաներին եւ ես կընդունեմ ձեզ։ Ես հայր կլինեմ ձեզ համար եւ դու կլինեք իմ որդիներն ու դուստրերը, ասում է ամենակալ Տերը։ Գիտեք, այս խոսքերը գիտեին Հուսիկը, գիտեր Դանիելը, այս եպիսկոպոսը, իրանք գիտեին, դրա համար էլ այս հրահանգին իրանք հետևեցին, որովհետև Քրիստոսի տաճարի մեջ պիտի լինի Քրիստոսը որպես Տեր ու Փրկիչ, ուրիշ ոչ ոք այնտեղ տեղ պիտի չունենա, ոչ մի կուրք, ոչ մի կռապաշտություն այնտեղ տեղ պիտի չունենա։ Ես մի բան ուզում եմ կարդամ այս օրերի համար ինչա կատարվում։ Արհեստականորեն հայ ժողովրդի կենցաղ ներմուծվեցին շատ օտար ավանդույթներ։ Օրինակ արևելյան օրացույցները եւ հորոսկոպները, որոնք աղավաղում են քրիստոնեական բուն գաղափարները։ Եթե դու առաջի անգամ ես այսօր եկել, եւ եթե դեռ չգիտես սրա մասին, ասեմ ձեզ, սա օտարոտի բան է, սա կռապաշտություն է, որը ներթափանցել այսօր քրիստոնյա ժողովրդի մեջ։ Եկել ամի բանով, որպիսի քեզ կտրի կենթանի Աստծուց, ինչ են գուշակում աստղերը։ Ինչ է ասում Տերը, սա մեզ պիտի հետաքրքրի։ Ոչ թե աստղերն ինչ են ասում, աստղերը խաբում են։ Այժմ ամանորյա հավատալիքների հիմնական առանցքը չինական կենթանակերպն է։ Արդեն 2 տասնամյակ է հերթական կենթանու գույնին եւ նախասիրություններին համարժեք կենսակերպ է ձևավորվում հայոց աշխարհի մեջ։ Էս ինչի տարի է։ Էս ինչ գույնի պայուսակ պետք է ունենանք։ Էս ինչ էմբլեմայով, էս ինչ նշանով։ Կռապաշտության բազում տեսակներից մեկը անբան կենթանիների պաշտամունքն է։ Ինչը նաեւ հայ առաքելական եկեղեցու սուրբ հայրերը բնութագրում են սատանայի չարահնար իշխանության դրսևորում։ Մենք այսօր պիտի մերժենք ամեն տեսակի հորոսկոպները, ամեն տեսակի գուշական գրքերը, ամեն տեսակի կենթանակերպ, որովհետև նաև 5 տակարանի մեջ Աստված օրենքի մեջ ասում էր, որ ոչ մի պատկերի, ոչ մի կենթանու, ոչ մի մարդու պատկերով երկրպագություն չանես, նրան չընդունես։ Բայց այսօր մենք տեսնում ենք քրիստոնյա ազգի մեջ մտնում ես տուն, հենց դռան մուտքի մոտ կախած է արդեն։ Հենց դռան մուտքը բացում ես, վիշապ է, նապաստակ է, ես իմ ինչ է։ Հալավ դե ինչ պիտի անի էլի, թող մնա հիմա։ Հո մենք ու նապաստակին չենք պաշտում։ Շատ այդպես բաներ եմ լսում ես, որ ասում են։ Չէ՞, ինչ պիտի անի այդ կալենդարը։ Ինչ պիտի անի այդ նապաստակը, որը դե կախած է։ Լավ, եթե ինչ պիտի չանի, վերսը շպրտի, կարաս։ Ախր շատ սիրուն են այդ նապաստակին նկարել, ոնց շպրտեմ։ Լսեք, խափում է մարդ իր անձը։ Եվ եթե կա ինչ-որ առարկա, որը պաշտամունք է արդեն, ուրեմն կա դրան հետևը ներկայություն, որ Աստծո ասում է, կուրքերի հետևը կանգնած են դևերը։ Մենք Քրիստոսին ենք հրավիրել մեր ընտանիքների մեջ սիրելիներ։ Մենք դևերին չենք հրավիրել, մենք Քրիստոսին ենք հրավիրել։ Եվ այսօր ինչպես չասենք այս ճշմարտությունը մարդկանց, սիրելի մարդ, սիրելի քրիստոնյա հայրենակից, Քրիստոսը պիտի լինի քո Տերը, Քրիստոսը պիտի լինի քո Աստվածը, Քրիստոսը պիտի լինի քո բժիշկը, քո պահապանը եւ ոչ թե կենթանակերպերն ու հորոսկոպները։ Ես էլ չեմ անդրադառնում տոներին, այն տոները, որ այսօր մեր քրիստոնյա ժողովուրդն անում է։ Բայց մի քանի բան ուզում եմ կարդալ դրա մասին։ Ցավոք սրտի, քրիստոնեությունը Հայաստանում վերամշակեց
եւ վերաիմաստավորեց հեթանոսական պատկերացումները, ծեսերն ու տոները, ինչի վկայությունն են առ այսօր պահպանված Վարդավառը, Ծաղկազարդը, Տյառնընթառաջը, Տրնդեզը եւ այլ տոներ։ Բացի այդ, նախկին գերագույն աստվածությունները վերաիմաստավարվելով շարունակեցին ապրել Հայր Աստծո Քրիստոսի եւ Աստվածածնի պաշտամունքներում։ Արամազդը Հայր Աստծո, Միրը Քրիստոսի, Մայր Աստվածուհին Անահիտը Աստվածածնի։ Հեթանոսական որոշ աստվածություններ վերածնվեցին քրիստոնեական սրբերի, Արագեղեցիկը դառավ Սուրբ Սարգիս, Վիշապասպան Հերոս Վահագը Սուրբ Գևորգի։ Եվ այսպես կերպարանավորվելով չաստվածները հեթանոսական սկսեցին ապրել քրիստոնեական Հայաստանում։ Սա այսօր մարտահրավեր է մեզ եկեղեցուն։ Այսօր մարտահրավեր է Քրիստոսի եկեղեցուն։ Եթե մենք չասենք ճշմարտությունը, եթե մենք չուղենք մարդկանց աչքերը կռապաշտությունից, հեթանոսական սովորություններից կենթանի Աստծուն, ով պիտի անի սա։ Ամեն բան խառնվել է, ամեն բան լղոզվել է իրար մեջ։ Քրիստոս հստակ էր ասում. ձեր հայրենական ավանդույթները պահելու համար զանց եք անում իմ խոսքերը։ Եկեք կարդանք իրար հետ միասին, դա գրված է Մարկոսի ավետարան 7-րդ գլխի մեջ։ Գիտեք, հրեաներն էլ շատ նման են հայ ազգին։ Եվ հրեաներն էլ Աստված ունենալով իրանց աչքերը ավելի շատ ուղղել էին իրանց հայրերի ասածներին, հայրերի ավանդույթներին, հայրերի խոսքերին, Թալմուդին, քան Աստծո խոսքին։ Ու տեսեք Հիսուսն ինչ է ասում։ Փարիսեցիները եւ օրենքի ուսուցիչներից ոմանք, որոնք Երուսաղեմ էին եկել, հավաքվեցին Հիսուսի շուրջը։ Երբ նրանք տեսան, որ Հիսուսի աշակերտներից ոմանք պիղծ ձեռքերով, այսինքն առանց լվացվելու են հաց ուտում, սկսեցին բամբասել, որտեղ փարիսեցիները բոլոր հրեաները հաց չէին ուտում, եթե նախապես իրենց ձեռքերը լավ չլվանային, իրենց նախնիներից եկած ավանդույթը պահելու համար։ Նույնպես եւ շուկայից տուն էին գալիս, նախ լվացվում էին, ապա ուտում։ Նրանք հնից եկած ուրիշ ավանդույթներ էին պահում, ինչպես բաժակների, սափորների, պղնձյա կաթսաների եւ մահճակալների լվացմունքներ։ Ահա ինչու փարիսեցիներն ու օրենքի ուսուցիչները հարցրեցին Հիսուսին. Քո աշակերտները նախնիների ավանդույթը ինչի չեն պահում եւ անլված ձեռքերով են հաց ուտում։ Հիսուսը պատասխանեց նրանց. Եսային մարգարեն ճիշտ է մարգարեացել ձեր կեղծավորների մասին ասելով. այս ժողովուրդը ինձ մեծարում է լոկ շրթունքներով, միշտ նրանց սիրտը շատ հեռու է ինձանից։ Նրանք զուր են պաշտում ինձ, քանզի իրենց ուսուցումները մարդկանց կողմից տրված պատվիրաններ են։ Արդարև դուք թողել եք Աստծո պատվիրանը եւ մարդկանց ավանդույթն եք պահում։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Ես Աստծո պատվիրանն եմ պահում, ես Աստծո խոսքն եմ պահում, թե պահում եմ մի բան, որը եկել է իմ հայրերից ու ես էլ չեմ հասկանում որտե է ակունքը դրա, այսօր հասկանում եմ, բայց մարդիկ այսօր չեն հասկանում։ Այն չի, որ մեր պապերը ինչ արել են, դա ճիշտ է։ Փառք Աստծո, որ այսօր մենք նաև ժառանգել ենք մեր հայրերից տառաճանաչություն։ Ճիշտ է, կոմունիստական հասարակությունը 70 տարի անաստվածություն քարոզեց, փակեց Քրիստոսին ժողովրդից, թողելով մենակ քրիստոնեությունը, անունը քրիստոնեության, բայց կոմունիստական ժամանակաշրջանում մենք սովորեցինք նաև գրագիտություն։ Աստված օրհնեց, հնարավորություն տվեց, որ մենք բոլորս տառաճանաչ լինենք եւ այսօր կարդանք Սուրբ Գիրքը ճանաչելու ճշմարտությունը, թե Տերը մեզ ինչ է ասում։ Մի հարց եմ ուզում տալ, ունի արդյոք Աստծո խոսքը քո կյանքում տեղ։ Որովհետև սրանից է կապված, դու կարող ես հաղթահարել, մերժել այն ամենը, ինչ որ կա, որ հաճելի չի Աստծուն, սրանից է կապված։ Եկեք միասին կարդանք Հիսուսի խոսքերից մի տեղ, որը գրված է Հովհաննեսի ավետարան 8-րդ գլխի մեջ։ 8-րդ գլխի 37-ից 43 համարները։ Գիտեմ, որ Աբրահամի որդիներ եք, բայց դուք ուզում եք ինձ սպանել,
որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեր մեջ։ Ես խոսում եմ այն, ինչ տեսա իմ հոր մոտ, իսկ դուք կատարում եք այն, ինչ լսել եք ձեր հորից։ Նրանք պատասխանեցին. մեր հայրը Աբրահամն է։ Եթե Աբրահամի որդիներ լինեիք, ասաց Հիսուսը, ապա կկատարեիք Աբրահամի արած գործերը։ Բայց դուք հիմա ուզում եք ինձ սպանել, պարզապես որովհետև ձեզ ասացի ճշմարտությունը, որ լսել եմ իմ հորից։ Աբրահամն այսպիսի բան չարեց, ահա դուք ձեր հոր գործերն եք անում։ Նրանք պատասխանեցին. մենք ապօրինի զավակներ չենք, մեկ հայր ունենք Աստված։ Հիսուսն ասեց նրանց. եթե Աստված ձեր հայրը լիներ, բնականաբար պիտի սիրեիք ինձ, որտեվ ես Աստծուց ելա եւ եկա, եւ ինքս ինձ չեկա, այլ նա ուղարկեց ինձ։ Ինչու դուք իմ խոսքերը չեք հասկանում, նրա համար, որ չեք կարող լսել։ Նորից եկանք լսելուն։ Ինչու դուք չեք կարող իմ խոսքերս հասկանալ, որտեվ դուք չեք լսում։ Մենք միասին աստվածած կունենք, չէ՞, ասում է, ասողին լսող է պետք։ Մի բան էլ լսողին էլ ասող է պետք։ Ասող ճշմարտությունը։ Հիսուսն ասեց, ես ձեզ ճշմարտությունն եմ ասում, բայց իմ խոսքերը տեղ չունի ձեր կյանքում։ Ռուսերենի մեջ հետաքրքիր է այս բանը գրած, ասում է, չի տեղավորվում ձեր կյանքում իմ խոսքերը։ Արդյոք Աստծո խոսքերը այսօր տեղ ունի իմ կյանքում։ Որ տեղում է իմ կյանքում Աստծո խոսքերը։ Գիտեք, ում որ մենք շատ ենք հարգում, ում որ մենք շատ ենք պատվում, ում որ մենք շատ ենք սիրում, նրա խոսքերը մեր համար արժեք ունեն եւ տեղ ունեն։ Այդպես է թե ոչ։ Այո։ Երբ որ կարդում ենք մենք Սուրբ Գիրքը, տեսնում ենք, որ Աստված իր անունից ավելի բարձր դասեց իր խոսքը։ Երբ որ ես առաջի անգամ հանդիպեցի սրան, ասի Տեր Աստված, ինչքան ես արժևորում այդ խոսքը մեզ համար։ Եբրայեցիների 4:12-ում ասում է, որ Աստծո խոսքը կենդանի է եւ զորեղ։ Եկեք մի պահ հասկանանք, ինչ նշանակում կենդանի է։ Նշանակում է շարժվող է, նշանակում է գործող է, նշանակում է փոխող է իրավիճակը։ Աստծո խոսքը կենդանի է եւ զորեղ։ Այդ զորեղ բառը, որ գրված է եւ Երգսարիսուրից ավելի կտրուկ է, նշանակում է նրա առաջ ոչ մի բան չի կարող կանգնել։ Հիսուսն ասում էր, եթե տեղ չտաք իմ խոսքերը ձեր կյանքում, եթե չլսեք, դուք չեք կարող հավատալ, չեք կարող հասկանալ։ Այո, Աստծո խոսքը իմ համար շատ թանկ է ու շատ կարևոր է։ Գիտեք, ես նմանացնում եմ, պատկերացրեք, ձեր սրտի մեջ գրապահարան է, որտեղ տարբեր բաներ են դրված։ Եվ Աստծո խոսքը, որը քո համար ամենաթանկն է, ամենակարևոր գիրքն է, պետք է լինի այն տեղում, որը երևացող է, այն տեղում, որը կարևոր է, այն տեղում, որ միշտ քո աչքի առաջ է։ Եվ շատ մարդիկ, շատ անգամներ Աստծո խոսքը վերցնելով տեսնում են, որ գրապահարանի մեջ շատ բաներ կա դրած, բայց Աստծո խոսքի համար տեղ չկա։ Գիտեք, այդ որ ռուսերենի մեջ գրած է «Նիվ միշայեցված», այդպես մի արտահայտություն կա, չի տեղավորվում, որովհետև այնտեղ լցված է, որովհետև զբաղված է։ Այնտեղ Աստծո խոսքի համար տեղ չկա։ Գիտեք, Աստծո խոսքը կենդանի խոսք է, եթե կենդանի խոսքը կամ կյանք տվող խոսք է, Հիսուսն ասում էր, չէ՞, Հովհաննեսի ավետարան 6-րդ գլխի մեջ ասում էր, որ իմ խոսքերը, որ ես խոսում եմ, հոգի են եւ կյանք։ Այդ խոսքերը կյանք են։ Եթե կյանք խոսքերը ես չմցնեմ իմ մեջ, եթե կյանք խոսքերը ես չտեղավորեմ իմ մեջ, ես կյանք չեմ ունենա, սիրելիս։ Այ այսօր սատանային, այսօր դևերին հաջողվում է, որպեսզի քրիստոնյաներից գողանա խոսքը։ Որպեսզի քրիստոնյաները զբաղված լինեն շատ բաներով եւ խոսքին տեղ չտան իրանց կյանքի մեջ։ Որ խոսքը տեղ չունենա իրանց կյանքի մեջ, որովհետեւ նա հասկանում է, եթե Աստծո խոսքը իմ ու քո կյանքի մեջ տեղ ունեցավ եւ ամենաառաջի տեղն ունեցավ, Աստծո խոսքը կկենթանացնի ու կմաքրի, կփոխի ու կզորացնի ինձ։ Դրա համար ամեն բան անում է, որ Աստծո խոսքը իմ ու քո կյանքի մեջ տեղ չգտնի։ Հիսուսն ասում էր Մատթեոսի ավետարան
12-րդ գլխի մեջ. Իժերի ծնունդներ, ինչպես կարող եք բարի բաներ խոսել, երբ դուք ինքներդ չար եք, քանի որ բերանը սրտի մեջի եղածից է խոսում։ Ում էր ասում։ Ասում էր այն մարդկանց, այն փարիսեցիներին, այն դպիրներին, ովքեր չէին ուզում լսել Աստծո խոսքը, Հիսուս Քրիստոսի խոսքը։ Ես նորից ուզում եմ ասել, Հիսուսի խոսքը կյանք տվող կենթանարար խոսք է։ Հիսուսը խոսում էր ու ես այնքան կուզենայի Հիսուսի այդ ժամանակվա պատգամներից նստեի գոնե մեկը լսեի ոնց էր Հիսուսը խոսում։ Ես հավատում եմ, որ Հիսուսը որ խոսում էր, մարդիկ հմայվում էին այդ խոսքով։ Երբ որ Հիսուսը խոսում էր, մարդիկ արտասվում էին այդ խոսքից։ Երբ որ Հիսուսը խոսում էր, մարդիկ գերվում էին այդ խոսքով, բայց մարդիկ այն այնտեղ այդ բազմության մեջ, ովքեր ոչ թե գերվում էին, այլ արհամարում էին։ Ինչու՞։ Ինչու այն մարդիկ, որ լսում էին, չէին գերվում, եթե այդպես գերի չէր այդ խոսքը, որովհետև իրանց ականջները փակում էին։ Խուլ իժի պես, Սաղմոս 58:4-ում ասում է, խուլ իժի պես ականջները փակում են, որպեսզի թովիչի ձայնը չհասնի նրանց։ Այսօր ինչքան մարդիկ կա, որ մենք խոսում ենք Աստծո խոսքը, Աստծո խոսքի մասին, մարդիկ փակում են իրենց ականջները։ Ժպտում են, ասում են, դե հիմա դրա ժամանակը չի։ Նրանք փակում են։ Ասեմ ձեզ, որովհետև եթե նրանք բացեն իրենց ականջները, հերիքա որ այդ խոսքը մտավ, խոսքը գործ անելու մարդու կյանքի մեջ, փոփոխություն ա բերելու մարդու կյանքի մեջ, նրանք փակում էին։ Հիշում եք, երբ որ Ստեփանոսին քարկոծում էին, Ստեփանոսը երբ որ խոսում էր Աստծո խոսքի մասին գրած է, նրանք ձայները գցեցին, բարձրացրեցին ու իրենց ականջները փակեցին։ Չուզեցին լսեին։ Արդյոք որ դու հիմա նստած ես այստեղ, լսում ես նրա խոսքը։ Թե ուղղակի մտքերովդ գնացել ես քո գործերին, թե ուղղակի զբաղված ես հիմա ուրիշ բաներով։ Եթե դու լսում ես ու հավատում ես այդ խոսքը, եթե դա տեղավորում ես քո կյանքի մեջ, խոսքը գործող է, խոսքը փոխող է, խոսքը կենդանի է։ Ես մի քանի բաներ ուզում եմ ասել ձեզ, երբ մարդու կյանքի մեջ Աստծո խոսքը տեղ չունի, երբ մարդը կարող է փակի իր դռները Աստծո խոսքի առաջ, երբ որ մարդը շատ զբաղված է, երբ որ խոսքը նորություն չի իր համար։ Երբ որ կարդում ես շատ անգամ ավետարանը, չէ, ավետարանը պատմություններն արդեն գիտես, դու մտածում ես արդեն գիտես։ Եվ երբ որ մեկը բարձրանում է քարոզելու կամ խոսալու, ասում ես, դե դա գիտեմ ես։ Եվ երբ որ դու ասում ես դա գիտեմ, դա փակում է ականջներդ Աստծո խոսքի հայտնությանը։ Ամեն անգամ, երբ որ մենք մոտենում ենք Աստծո խոսք լսելու, մենք պիտի լսենք ոնց որ առաջի անգամ ենք մենք լսում Աստծո խոսքը։ Դա Աստծո խոսքը ամեն անգամ պետք է հոսա մեր մեջ։ Ես այդպես մի համեմատություն եմ անում, ասում եմ, երբ որ կոֆեի բաժակը, որ խմում են մարդիկ ու նստված կա մեջը, երբ որ դա դնես հոսացող ջրի տակ, դու կարաս ձեռով չկպնես։ Դու կարաս մատը չմցնես մեջը լվալու։ Երբ որ հոսում է ջուրը, ինքը մաքրում է։ Կարող ասում են շատ նստված կլինի, շատ չորացած լինի, լսեք, եթե հոսող է ջուրը, ինքը մաքրելու է, չորացածը փափկացնելու է, հանելու է մեջից ու շպրտելու է դուրս, եթե հոսացող է ջուրը։ Մենք այսօր կարիք ունենք հոսացող ջուր ամեն անգամ լսելու, ամեն անգամ ուսումնասիրելու, ամեն անգամ լցվելու այդ խոսքով, որտեղ այդ խոսքը կենդանի է։ Չէ՞ որ այդ խոսքն էր, որ փոխեց մեր կյանքերը։ Հիշեք, այդ խոսքն էր, որ մեզ կենդանացրեց, այդ խոսքն էր, որ մեզ ճանաչացրեց։ Ուղարկիր քո խոսքը եւ բժշկիր, այդ խոսքն էր, որ բժշկեց։ Այդ խոսքն էր։ Այդ խոսքով ենք մենք ապրում։ Այդ խոսքով մենք կանք։ Վերջի վերջո մեր հավատքի հիմքը այդ խոսքն է։ Ով է մեզանից տեսել հրեշտակներ, ով է մեզանից տեսել երկինքը, ով է մեզանից տեսել այն խոստումները։ Մենք խոսքի միջոցով ենք իմանում եւ հավատում ենք այդ խոսքին, որ ասված է, որովհետեւ այդ խոսքը փոխեց մեզ։
Գիտեք, շատ կրթված եւ խելացի լինելը ոմանց մոտ փակ դուռ է առաջացնում, դե ես գիտեմ, ես կրթված եմ, ես դա հասկանում եմ։ Եվ դա փակում է դուռը Աստծո խոսքի առաջ։ Ասեմ ձեզ, եթե դու մենք բոլորս միասին չփնտրենք Աստծո խոսքը, մենք չենք գտնի։ Մենք պիտի փնտրենք Աստված ինչ ունի մեզ ասելու այսօր։ Մենք պիտի ժամանակ անցկացնենք այդ խոսքի հետ։ Մենք պիտի ժամանակ անցկացնենք Աստծո հետ ասելու Տեր, ինչ ունես այսօր ինձ ասելու։ Եթե խոսքը կենթանի է, ուրեմն կարող է խոսալ։ Ու շատերս կարող ենք այստեղ վկայել, որ Աստված խոսացել է, ու քո գիրկը թրջվել է։ Աստված խոսացել է իր խոսքի միջոցով, ու դու խոնարհվել ես, ու դու ազատվել ես, ու դու փոխվել ես, որովհետև ականջը տվել ես լսելուն։ Որովհետև տեղ ես տվել այդ խոսքին քո սրտի մեջ, որովհետև ամենակարևոր տեղն ես տվել քո սրտի մեջ այդ խոսքին։ Շատ անգամներ, երբ որ մարդը լցված է լինում մեղքով, այդ աղբով, այդ աղբը տեղ չի տալիս, չի փակում դռներ, չի թողում, որ խոսքը լցվի մարդու ներսը։ Մենք կարիք ունենք ապաշխարության սերներ։ Մենք կարիք ունենք ամեն օր ինքնակնությամբ գալու Տիրոջ առաջ, ասելու մաքրիր մեզ, որտև քո խոսքը ճշմարտություն է։ Մենք կարիք ունենք Աստծո խոսքով ճանաչելու Աստծո կամքը մեր կյանքի, մեր հետագայի համար։ Մենք կարիք ունենք ազատվելու հեթանոսությունից, հեթանոսական ամեն բաներից, ամեն սնոտիությունից, եւ դա կարող է անել միայն հորդացող կենթանի խոսքը մեր կյանքի մեջ։ Միայն նա կարող է լցվել ու մեզ ազատել դրանից։ Լցվել ու ճշմարտությունը ցույց տալ եւ ճշմարտությունը ճանաչելով ազատ կլինես դրանից։ Ուրիշ ոչ մի ազատության տեղ չկա։ Եթե չապրենք այդ խոսքով, ուզում եմ ասել ինչա մեզ սպասվում։ Եթե քրիստոնյան չի ապրում այս խոսքով, եթե քրիստոնյան չի ապրում Աստծո խոսքերով, Հովհաննեսի ավետարան 12:48-ում ասում է, որ այդ խոսքերը կդատապարտեն քեզ վերջի օրում։ Որովհետև այն խոսքերը, որ մենք լսում ենք եւ չենք ուզում կատարել դա, այդ խոսքերը մեզ դատելու են։ Ես ուզում եմ, որ այդ խոսքերը ինձ ավելի գովան եւ ոչ թե դատեն։ Ես ուզում եմ այսօր իմ անձը խոնարհացնել ու ասել Տեր, խոսա իմ հետ, քո ծառան լսում է, որպեսզի այդ խոսքերը իմ հավատքս բարձրացնեն։ Որ հավատքով էլ ստանամ այն խոստմունքները, որ պատրաստված է ինձ համար։ Որովհետև մեր հավատքի աղբյուրը Աստծո խոսքն է։ Պապս ինչ է ասել մախատով սատանա բռնելու մասին։ Պապս ինչ է ասել Քրիստոսի թաշկինակի մասին, դա չի կարևորը Աստված իր խոսքի միջոցով ինչ է ասել ինձ։ Ասել է, որ ես սիրում եմ այս աշխարհը եւ իմ որդին ուղարկել եմ, որ եթե դու հավատաս նրան, չկորսվես, հավիտենական կյանք ունենաս։ Աստված իր խոսքի մեջ ասել է, եթե ուզում ես գաս իմ հետևից, դու պետք է ուրանաս քո անձը, քո խաչը վերցնես ու իմ հետևից գաս։ Եթե Եղիան այստեղ լիներ, Եղիան կասեր, ինչպես չասեմ, հերիքը երկու ոտքի վրա կաղաք։ Կամ պաշտե Քրիստոսին անձնազո կյանքով նվիրված, կամ էլ վերադարձեք ձեր հեթանոսությանը, վերադարձեք ձեր կուռքերին։ Եղիան կանգնե ու հայտարարում էր, պաշտեք կենթանի Աստծուն, որովհետև նա իր որդին ուղարկեց մեզ բոլորիս համար։ Աստված օրհնի ձեզ։ Կարծում եմ Աստծո խոսքերը, որ մենք լսում ենք, դրանք մեր մտքի մեջ փոփոխություն են անում։ Հիմա որ մենք լսում ենք, մեր մտքի մեջ փոփոխություն են անում։ Ոմանց մոտ հնարավոր է բարկություն առաջացնեն։ Ոմանց մոտ հնարավոր է առաջացնեն մի բան, դե հերիք ամեն անգամ ասեք։ Լսեք, եթե մարդը գնում է կործանման, դու այնքան պիտի ասես, միջև հասկանա այդ մարդը, միջև փոխվի այդ մարդը։
Մեկին խոսում ես ավետարանը, չի ընդունում ավետարանի խոսքը, մեկ էլ տեսնում ես 10 տարի հետո, 10 տարի հետո այն խոսքը, որ դու խոստացել ես իր կյանքի մեջ, տեղ է գտնում, եւ այդ մարդը փրկվում է։ Եկեք մեր պայքարը, որ մենք ունենք այսօր, մեր պայքարը մարդկանց դեմ չի, մեր պայքարը անավատ մարդկանց դեմ չի, մեր պայքարը մեր հայրենակիցների դեմ չի, մեր պայքարը սատանայի ու իր զորագնդի հետ է մեր պայքարը։ Այսօր մեր պայքարը դևերի դեմ է, այն դևերի, որոնք մնացել են երկար տարիներ մեր այս երկրի մեջ ու կեղեքում են ու ցավ են պատճառում մարդկանց, մեր պայքարն ու պատերազմը իրանց դեմ է։ Որ նրանք հեռանան մեր երկրից, թողելով ժողովրդին, մեր պայքարը նրանց դեմ է, մեր պայքարը հիվանդության դեմ է, մեր պայքարը ցավի դեմ է, մեր պայքարը անեծքի դեմ է, որպեսզի մեր ժողովուրդը ազատվի անեծքից, ազատվի անեծքի հարվածներից եւ խաղաղությամբ ուրախությունով պաշտի Տիրոջը։ Իրեք մի կարևոր բան եմ ուզում ասել ձեզ։ Սատանան ամեն բան անում է, որպեսզի այսօր մեր ժողովրդին ավելի խորացնի գուշակության ու կախարդության մեջ։ Որովհետև գուշակությունն ու կախարդությունը դա այն դռներից մեկն է, որը մուտք կբացի դևերին մտնելու մարդկանց մեջ։ Եվ եթե կան մարդիկ, որոնք առաջի անգամ են իրենց կյանքի մեջ եղել այսպիսի բաներ, նրանք գնացել են այդպիսի գարշելի տեղեր եւ մտածել են, որ դա ճշմարտություն է, ինչ որ մի բան կասեն իրենց կյանքի համար, ինչ որ մի գիրք գրեն, ինչ որ մի բան կանեն։ Այսօր դու կարիք ունես Տիրոջ առաջ խոստովանելու, ապաշխարելու ու թողելու դա։ Եթե դու դա չարեցիր, դու դա բաց դուռ է, որպեսզի դևը գա քո կյանքի մեջ։ Այսօր մեզ Աստված ուզում է ազատել այդ ամեն գարշություններից։ Դրա համար էլ այսօր խոսք ուղարկում։ Եվ որ ազատվել է, ավելի լինի Տիրոջից, բայց նաև լցվի իր ներսը այն մտքով, որ ես ուրիշներին պիտի ասեմ, որ նրանք էլ ազատ լինեն։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր իրականում բռնված են եղել այս իրավիճակից, այսօր դու հնարավորություն ունես կանգնելու Տիրոջ առաջ ու ասելու. Տերների ինձ, ես սխալվել եմ, ես քեզ չեմ ճանաչել, ես մտածել եմ դա ճշմարտությունն է, ես մտածել եմ դա է ճանապարհը, որով ես կարամ ուրախ ու երջանիկ ապրեմ։ Միակ ճանապարհը երջանիկ ապրելու, ուրախ ապրելու դա Քրիստոսն է։ Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունելն է։ Քրիստոսին որպես Աստված ընդունելն է։ Միակ ճանապարհն է, սիրելիներ։ Միակ ճանապարհն է փրկության։ Միակ ճանապարհն է օրհնության ազատագրման, միակ ճանապարհն է Քրիստոսը։ Ուրիշ ճանապարհներ չկան։ Հավասարազոր, համեմատվող ճանապարհներ չկան, մնացած ճանապարհները տանում են կործանման։ Եվ փրկության լավագույն ճանապարհը այսօր մեզ համար նրա խոսքը ընդունելն է, պահելն է, թաքցնելն է մեր մեջ։ Ես որ ապաշխարեցի ինքան էի սիրում Աստծո խոսքը, չնայած որ լավ չէի կարողանում կարդալ, մեր ժամանակ արևմտահայերենն էր ու միչև որ կարդում էի մի գլուխը մոռանում էի սկզբից ինչի մասին է գրված։ Ճիշտ է, այտենց կարծես հիասթափություն էր գալիս, որ ինձանից չի դուրս գա կարդացող կամ բայց իմ մեջ կար մի կրակ, որ ես այնքան եմ կարդալու միջև հասկանամ։ Ես այնքան եմ կարդալու Տիրոջ խոսքը, այնքան եմ ուսումնասիրելու միջև հասկանամ ինչ ունի Աստված ինձ տալու։ Մենք այսօր խոսացինք ժառանգության մասին, չէ, որ մեր հայրերից ինչ ենք ժառանգել ու ինչ պիտի ժառանգեն նաև մեր սերունդը մեզանից։ Այսօր մենք ունենք լավ ժառանգություն, նոր կտակարան, որը կտակվել է մեզ Քրիստոսի կողմանե, որ այսօր մենք կարող ենք փոխանցել մեր սերունդներին, փոխանցել ու ասել, երբ որ կընկնես նեղ իրավիճակի մեջ, քո քայլերը ոչ թե ուղի այնտեղ, այլ քայլերը ուղի Քրիստոսին։ Երբ որ կընկնես անհույս իրավիճակի մեջ, հիշիր, որ նա հույս ունի մարդու համար, եւ այդ հույսը երկնային հույսն է։ Երբ որ կընկնես մի իրավիճակի մեջ, որտեղ ոչ մեկ չի լինի քո կողքին, իմացի, որ նա խոստացել է, որ ես քո հետ եմ լինելու մինչև աշխարհի վերջը։ Սա
հրաշալի ժառանգությունն որ մենք ունենք։ Եվ ամեն անգամ, երբ որ ես սկսեցի կարդալ, ես զգացի, որ Աստծո խոսքերը սկսում են իմ հետ աշխատել, ինձ սովորեցնել, ինձ փոխել։ Հիմա ես շատ վարժ կարդում եմ, եւ սա իր շնորհքն է։ Սա իր ողորմությունն է։ Ու այդ խոսքերը փոխեցին իմ մտածելակերպը։ Այս խոսքերը կարող են մեր աղքատ մտածելակերպը դարձնել հարուստ։ Այս խոսքերը կարող են մեզ քծիպներից դարձնել առատաձեռն, հյուրասեր, ողորմած։ Այս խոսքերը պետք է ուղղակի ընդունենք դա, հավատանք եւ խոնարհվենք այս խոսքերի առաջ։ Գնահատիր այն, ինչ որ դու այսօր ունես։ Եկեք շնորհակալ լինենք Տիրոջից, որ Տերը այսօր հնարավորություն ատվել ամեն մեկս ունենանք այս Սուրբ Գիրքը ու կարդանք։ Եվ երբեք չվերաբերվես Սուրբ Գրքին որպես երկրորդական մի բան, այլ ամենաթանկը վերաբերվի այսօր ինչ որ կա այս աշխարհում, որտեղ միակ հեղինակությունը որ այս աշխարհում կա Աստծո խոսքն է այսօր։ Անփոփոխ Աստծո խոսքն է։ Եթե իմ կյանքը փոխել է, ուզում եմ քեզ էլ ասել սիրելիս, քո կյանքն էլ է փոխելու այդ խոսքը։ Ես վստահ եմ ասում, որ քո կյանքն էլ է փոխելու, որտեղ այդ խոսքը կենթանի խոսք է։